Եղեկությունը թե Տավուշի մարզի մի քանի գյուղ անցնում է Ադրբեջանի հսկողության տակ, իրականության հետ որևէ առնչություն չունի, հայտնում է Տավուշի մարզպետարանը։ Եվս մեկ անգամ հորդորում ենք չտարածել ապատեղեկատվություն, չվտանգել մեր սահմանների և սահմանապահ բնակիչների անվտանգությունը։ Շրջանառվող այն տեղեկությունը, ըստ որի փր Տավուշի մարզի մի քանի գյուղ և ճանապարհի մի հատված անցնում են Ադրբեջանի հսկողության տակ, իրականության հետ որևէ առնչություն չունեն։ Հարգելի Տավուշցիներ, շրջանցեք Թշտամու կողմից տարածվող ապատեղեկատվությունը։ Տավուշի մարզի յուրաքանչյուր բնակչի անվտանգության երաշխավորը հայկական բանակն է և հայ զինվորը, հայտնում է մարզպետարանը։ Շիրակի մարզից գերեվարված 62 քաղաքացու կյանքի և առողջության երաշխիքների ապահովման համար իմ քայլը խմբակցության պատգամավոր Նազերի Բաղդասարյանը դիմել է Եվրոպայի խորհրդի խոշտանգումների կանխարգելման կոմիտե։ Նախագահ Միկոլա Գնատովսկուն ուղղված նամակում կոչեմ արել ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ և հնարավորության դեպքում իրականացնել հրատապ այց Ադրբեջանի փակ հաստատություններում պահվող գերեվարված անձանց պայմանների մոնիտորինգ իրականացնելու համար։ Միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի համաձայն ռազմական գործողությունների ավարտից հետո գերեվարված անձինք կյանքի, ֆիզիկական և հոգեկան առողջության անձեռմխելության իրավունք ունեն, նշում է պատգամավորը։ Էկոնոմիկայի նախարարությունը դեմ է կարանտինը 6 ամսով երկարաձգելու առողջապահության նախարարության ներկայացրած նախագծին։ Այս մասին հանրային հեռուստաընկերության եթերում հայտարարել է Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Իրականում առողջապահության նախարարության խոսնակը մի քիչ տապել է, նշել է նախարարը, որովհետև այդ որոշումը չի քննարկվել Էկոնոմիկայի նախարարության հետ։ Դա առաջարկ է, որը կքննարկենք և միայն շատ ծանակշիռ փաստերի դեպքում առաջարկի որոշ կետերի հետ կհամաձայնենք, բայց այն, որ տնտեսությունը հիմա ամենաշատն է անհրաժեշտ հատվածին, դա միանշանակ է և մենք պետք է ամեն ինչ անենք, որ տնտեսությունը հնարավորինս բաց աշխատի, նշել է նախարարը։ Վահան Քերոբյանը նաև հայտնել է, որ Էկոնոմիկայի նախարարությունը հունվարին պատրաստվում է օրեստրական նախաձեռնությամբ հանդես գալ և կրճատել մյուս տարվա նոր տարվա հանգստյան օրերը։ Առողջապահության նախարարի խոսնակ Ալինա Նիկողոսյանն արձագանքել է. Այս նախագծով որևէ տնտեսական գործունեության տեսակի վրա արգելք սահմանված չէ, այս սահմանված են պահանջներ, որոնք հնարավորություն են տալիս նվազել կորոնավիրուսային հիվանդության վարակման ռիսկը այդ կազմակերպություններում։ Մենք լիահույս ենք, որ Էկոնոմիկայի նախարարությունը ևս ջանքեր չի խնայի տնտեսությանը թթվասնով ապահովելու առանց հիվանդների թիվ ավելացնելու, ինչպես նաև նրանց բուժման համար անհրաժեշտ թթվաստի մատակարարումը խաթարելու։ Ներկայացված առաջարկը դեռևս նախագիծ է և չի հաստատվել կառավարության կողմից։ Հետևաբար առողջապահության նախարարությունը միշտ էլ պատրաստակամ է քննարկելու ցանկացած առաջարկ, եթե դա հնարավոր է ողջամիտ և հիմնված է առկա լավագույն ապացուցողական քաղաքականությունների վրա, նշել է առողջապահության նախարարության խոսնակը։ Իրաքի դատարանը Միացյալ Նահանգների հեռացող նախագահ Դոնալդ Թրամփի ձերբակալության որոշում է կայացրել։ Թրամփը կասկածվում է 2020 թվականի հունվարին իրանցի գեներալ Ղասեմ Սոլեյմանի սպանության մեջ հայտնում է Associated Press գործակալությունը։ Ըստ հետաքննության նյութերի, Սոլեյմանին և Իրաքի շիայական միլիցների հրամանատար Աբու Մադի Ալ-Մուհանդիսը սպանվել են Բաղդադի օդանավակայանի մոտ ամերիկյան անօթաչու սարքի հարվածի հետևանքով։ Դատավորի որոշման մեջ նշված է, որ խոսքը մտածված սպանության մասին է։ Ըստ իրաքի օրենսդրության, այդ հանցագործության համար նախատեսված է մահապատիժ։ Հանրապետության տարածքում հունվարի 8-ից 12-ը սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Արարատյան դաշտում, Արագածոտնի, Կոտայքի և Վայոց ձորի նախալեռներում սպասվում է անպամածություն, մառախուղ և թույլ ձյուն։ Երևանում հունվարի 8-ից 12-ը սպասվում է անպամածություն, մառախուղ և թույլ ձյուն։ Երևանում -10 է, բայց -20 աստիճանին հավասար ցուրտ է, այս մասին Facebook-ում գրել է ԱԻՆ հիդրոմետ ծառայության օդերևութաբանական կենտրոնի պետ Գագիկ Սուրենյանը։ Պատճառը բարձր հարաբերական խոնավությունն է, պարզաբանել է նա։